որ դուք նեղվում եք, երբ որ մենք պետական կառույցների, հա, կառույցների խնդիրները բարձրաձայնում ենք ու քննադատական խոսք ենք ասում։ Եմ ձեզ, ուղղակի հարցեր կան, որ օրինակ, ինչպես կարող է պատահել, երբ որ մի հատ ուսուցչուհի աշխատում է մի հատ դպրոցում, բոլորը տեղյակ են լինում, իսկ ինքը տեղյակ չի լինում։ Որովհետև կարող է պատահել այդպիսի բան։ Արել են ու կա դրա բոլոր ապացույցները, տիկին Սառա։ Ես ձեզ եթերից հետո խոստանում եմ, եթե դուք ինձ կամ մի Facebook-ի կամ հեռախոսը համարտակ WhatsApp-ի բանի։ Պատճառ կա։ Հա, այնտեղ ուղղակի այդ ինչ-որ մի հատ կլան ա ձևավորվել գյուղի մեջ, այդ կլանը ուրեմն լավ տեղավորվել է դպրոցում ու անում է այն ինչ ուզում է, ու ասեմ ձեզ, ես անգամ զանգ եմ տվել կրթության մշակույթի բաժնի այդ պատասխանատուի հետ եմ խոսել, դա եղել է մոտ 2 ամիս առաջ, եթե չեմ սխալվում, կամ 2 ամիս կամ ավելի շատ դեռ TikTok-ով չէի եթերները անում, դեռ Facebook-ով էի եթերները անում, այսինքն խնդիրը բավականին վաղուցվա է։ Նմանատիպ խնդրով ինձ նաև Գեղարքունիքից են։ Այո, այո, ու այնպիսի խնդիր է, որ ձեզ մի բան ասեմ։ Ես շեշտեցի, եթե ինձ հետ վարվեին այդպես, ես կբողոքեի, չի կարելի լռել։ Բողոքել է, տիկին Սառա։ Ես էլ եմ բողոքել, ես էլ եմ բողոքել։ Ու գիտեք ցավը որն է, բողոքում ես, գնում է, հասնում է, ենթադրենք վարչապետի աշխատակազմից, ուրեմն ուղարկում են որ կողմ, որտեղ որ պետք է խնդիրը լուծվի, այնտեղից մի հատ խուճուճ առանց հասկանալու պատասխան հետ են ուղարկում ու դրանով բավարարվում են։ Ու այնքան են անում, որ մինչև դու զզվում ես, արդեն էլ հասկանում ես, որ բողոքել անիմաստ է։ Այդ դպրոցի համար ես զանգով խոսել եմ, այդ դպրոցի համար ես գրել եմ նամակը, բայց այդպես էլ այդ նամակը նորմալ ընթացք չի ստացել։ Դուք հասկանում եք ինչի մասն է խոսքը այստեղ։ Նամակները գնում է, բայց խնդիրը չի լուծվում։ Պարտակելու այդ սովորությունը դեռ խոչընդոտ կա։ Ես դա եի ուզում ասեմ։ Այո, գոյություն ունի ինչ որ մի հատ նորից կլանա, դա կլանային ինչ որ շարժ ա նորից, որ չեն ուզում հասնի վարչապետին, որ չեն ուզում հասնի պատկան մարմիններին, որ չեն ուզում իրանց երեսը դիմակը պատռվի, որովհետև այս 6 տարում, Վանիկ ջան, շատ լավ բաներ եղան, շատ մեծ սխալներ եղան, շատ, ասենք, միջին աստիճանի գործեր եղան, քայլեր եղան, ընդունում ենք բոլորը, բայց երբ որ բոլորը